Կարեն Բեգինյանն արդեն 15 տարի Երևան-Հալեբ Երևան ճանապարհին է առևտրով է զբաղվում։ Վերջին բիզնես այցը կարող էր ճակատագրական դառնալ։ Չէի կարողանում վերադառնալ։ Օթանավի տոմսերի պատճառով տոմս չկար վերադարձի։ Կարենն ապրել է Հալեպի հայկական թաղամասում։ Ասում է վերջին 1 ամսում իրավիճակը ծայրահեղ լարված էր։ Ամեն օր կրակայերթեր ու ռմբահարումներ։ Իմ աշկի առաջը 4 հատ մի օրվա մեջ 4 հատ բոմբա անգել։ Հայկական թաղամասը մի հոտքի մի հատ աղջիկ մահացավ իմ աշկի առաջը։ Հայկական թաղամասում երիտասարդները զինված, իրենց տներն են պաշտպանում ավազակային հարձակումներից։ Կարենն ասում է, որ մերոնք չեզոք դիրք են գրավել։ Իրանք ուղղակի պաշտպանում են հայկական թաղամասը ավազակներից, որտեղ ավազակությունը շատացել է, անուն հանելով զորքից են, անուն հանելով ընդդիմադիրներից են, բայց ավելի շատացել են ավազակները։ Սկզբում Կարենը որոշել է վերադառնալ ցամաքային ճանապարհով։ Հենց այստեղ էլ նրանց մեքենան կանգնեցրել են ապստամբները։ Իջացրեցին, մի ժամ, երկու ժամ պահեցին, հարց ու փորձ արեցին, մինչև իրանց վարպետը եկավ, տեսա, որ ես հայ եմ, ասեց, չէ, հայա, բայց ես շատ լավ արաբերեն եմ խոսում, դրա համար կասկածանքի տեղիք տվեց։ Ճարահատյալ, Կարենն ու այդ պահին Հալեպում գտնվող այլ հայաստանցիներ դիմում են հյուպատոսություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր հյուպատոսին, Կարենին, ազգանունը չեմ հիշում, Արշակին և մեր Արմավիայի ներկայացուցիչին, պարոն Բեկչյանին, շնորհակալություն եմ հայտնում, որ իրանք աջակցեցին, օգնեցին մեզ, ոչ թե միայն ինձ նման շատերին, հայաստանի քաղաքացիներին, ճանապարհեցին շատ լավ ձևով Հայաստան։ Կարենն այժմ ստիպված է իր գործով զբաղվելու համար այլ երկրներ գնալ, կհայտնվի նորից Սիրիան այդ ցանկում, առայժմ անհայտ է։ 1.5 տարի առաջ սկսված մարտերը չեն դադարում։ Արկադի Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։